Հայաստանում ամեն տարի գրիպի դեմ պատվաստվում է շուրջ 200 հազար քաղաքացի, սակայն վերջին շրջանում սուր շնչառական վարակներից պաշտպանվել ցանկացողների թիվն ավելացել է։ Շուրջ երկու շաբաթ երկրի բոլոր բուժհաստատություններում իրականացվում են սեզոնային գրիպի դեմ պատվաստումներ։ Ընդհանուր բաշխված պատվաստանյութերի 20%-ն արդեն սպառվել է, հայտնում են Հիվանդությունների կանխարգելման և վերահսկման ազգային կենտրոնի մասնագետները։ Ձեռք է բերվել համաչափ խմբաքանակ, որը համապատասխանում է Հայաստանի Հանրապետությունում պահանջարկին և նաև գնահատելով աճող պահանջարկը, որը ձևավորվում է նաև իրազեկման արշավներից, այո, առողջապահական համակարգը ունի բավարար քանակություն գրիպի դեմ պատվաստումների, պատվաստանյութերի, որպեսզի ապահովի աճող պահանջարկը և բնակչությունը, հատկապես խոցելի խմբերի։ Սուր շնչառական վարակների պատվաստումները կարևոր են հատկապես ռիսկի խմբերի համար։ Դրանք էապես նվազեցնում են ծանր հետևանքների և հոսպիտալացումների վտանգը։ Ըստ ցուցանիշների, հիվանդացածների շուրջ 78%-ը, իսկ հոսպիտալացվածների մոտ 90%-ը մշտապես կազմում են մինչև 18 տարեկան երեխաները։ Ռիսկի խմբերն են 6 ամսեկանից 5 տարեկան երեխաները, ուղեկցող հիվանդություններ ունեցող անձինք, հղիները, 65 տարեկանից բարձր տարիքի անձինք, 65 տարեկանից բարձր տարիքի անձինք, սոցիալական խնամքի կենտրոնների ինչպես շահառուները, այնպես էլ աշխատակիցները, զորակոչի ենթակա անձինք և բուժաշխատողները։ Այս անձանց մոտ սուր շնչառական վարակները կարող են առաջացնել թոքաբորբ, սրտանոթային, շնչառական և նյարդային համակարգերի բարդ ախտահարումներ։ Գրիպի պատվաստումների հիմնական նպատակը դա ռիսկի խմբերի անձանց շրջանում ծանր դեպքերի կանխարգելումն է, մահվան դեպքերի կանխարգելումն է։ 10-ից 14 օր է հարկավոր պատվաստվողի օրգանիզմում հակամարմինների ակտիվացման և իմունիտետի ձևավորման համար, ուստի կարևոր է պատվաստվել գրիպի սեզոնի մեկնարկից շուտ։ Քանի դեռ չեն շրջանառում գրիպի շրջատիպերը, գրիպը չի շրջանառում Հայաստանի Հանրապետությունում, ունենք լավ հնարավորության պատուհան ստանալ գրիպի դեմ պատվաստումը, քանի դեռ սեզոնը չի ուժգնացել։ Շատ կարևոր է մինչև դեկտեմբերի վերջ ժամանակահատվածում հնարավորինս շատ բնակչություն ունենանք, ով պատվաստվել է գրիպի դեմ, որը կօգնի հենց բուռն շրջանում, դեկտեմբեր-հունվար ամիսների շրջանում նվազեցնել այդ գրիպով պայմանավորված բարդ հետևանքները, հոսպիտալացումները, ծանր հիվանդացությունը։ Քաղաքացիները գրիպի դեմ կարող են պատվաստվել հանրապետության բոլոր բուժհաստատություններում, անկախ իրենց հաշվառման վայրից։ Հոկտեմբերի սկզբից մայրաքաղաքում կգործի նաև պատվաստումային երկու շրջիկ կայան։ Արամ Մարանդյան, Լուրեր։